Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Սյունիքից վերադառնալու ճանապարհին որոշեցի կանգ առ կատարել Արենի համայնքում ցույց տալու համար, թե ինչ ծավալի շինարարություն է գնում մեր 16 միլիոնների ծրագրով, որպեսզի պատկերացնեք, միայն Արենիում կառուցվել է 220-ից և կառուցվում է 220-ից ավել տուն։ Իհարկե, ես մի հատվածն եմ ընդամենը ցույց տալի, ամբողջը չեմ կարող ցույց տալ հիմա։ Ամբողջ Հայաստանում էլ կառուցվում է 2300-ից ավել տուն, որպեսզի պատկերացնեք, դա ինչ մասշտաբ է, դա մոտավորապես մի փոքրիկ քաղաք է, իհարկե տեղակայված գյուղերում։ Այս ծրագիրը հենց կյանքի մասին է, ապրելու մասին է, մարդկանց արժանապատիվ բնակավայրով ապահովելու մասին է, արժանապատիվ աշխատանքով ապահովելու մասին է, նաև մեր ժողովրդագրությունը բարելավելու մասին է։ Մենք իհարկե հիմա մտածում ենք այդ ծրագիրը վերաբացելու շուրջ և հենց նորություն լինի, իհարկե տեղյակ կպահենք, բայց ուզում էի անպայման ձեր հետ կիսվել այս լավ լուրերով։ Նման ծրագրերը շատ կարևոր են մեր նաև տնտեսության համար, գիտեք, որ կապիտալ շինարարությունը խթանում է նաև տնտեսական զարգացումը և այդպես շարունակ։ Ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում, ցտեսություն։